Հազերիները հետ կփախնի։ Նամակս կգրեմ մեր գրոհից հետո։ Մի քիչ եմ դադարի։ Ինձիքը թվա մարդկությունը հելը չի ստեղծեն բարը, որ հմի ես կզգամ։ Սեր, կարոտ, այս բարերը իմ զգացածից շատ թույլ են։ Համոզված եմ, Աստված մեզի տղա պետի տա։ Ու ինքը պետի դառնա իսկական հայ տղամարդ։ Քեզի լավն է, հբարդ քել է, տղես չի թողնի, որ ինձի գնդակ կբնի։ Քիչմ առաջ ծիծաղից կխեղտվեի, տղերքը զարմացած ինձի կնայեին, այթե կմտածեին, որ խախտվել են։ Հիշել էի, որ հարևան Գևորգի ավտոյով ընկել էիք իմ հետևից, մերս կերքեր իմ փոքր ժամանակվա երգը։ Մեր ջան, քու ծուռ աշխարի վրա ուղիղ կքելեմ, իմ փոքր ժամանակվա երգը երգելով մեր ազատամարտիկների հետ առաջ կերթանք։ Մեզի բան չի եղնի, մենք արդար մարդիկ ենք, արդեն պարզել ենք, թե հերս որ ջոկատում է, Արմենից լուր չկա, բայց իրան էլ կգտնիմ։ Thank you.
ուրանձին է։ Աթամը ծապանջազնը վեր։ Ես ինչի կարելի։ Վեր է իրա։ Վեր։ Չկապիս ենց, հերու։ Վեր է իրա, վեր։ Այդաղա գնա։ Հատր ճանակը քեզի համար խարալիք չէ։ Վերիք է ճանչի պես կպիս։ Պախիս տեղից։ Հորձանք ես այդ աղա։ Թող։ Սանա ճան։ Սերիմ վեր։ Վերիք է խավ։ Արի, արի տղա ճան։ Լաց մի էրի։ Արի ապրով տեղ տանիմ կիս։ Թե դու ինչ կապրիս։ Արի։ Ով է, ում դիակն է խոսիք։